Բարի երեկո։ Եթերում նույն դապան գործակալության հոկտեմբերի 18-ի լրատվական թողարկումն է։ Ստուդիայում Անահիտ Մուրադյանը։ Հայաստանում իր դիվանագիտական առաքելությունը ավարտեց Մեծ Բրիտանիայի և Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Թագավորության արտակարգ և լիազոր դեսպան Ջոն Միչիները։ Հայրենիք մեկնելուց առաջ նա համաձայնեց արձազրույց տալ նույն դապանի թղթակցին։ Հայաստանում իր գտնվելու ընթացքում կատարված առավել նշանակալի և հաջողված իրադարձությունների թվում Մեծ Բրիտանիայի և Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Թագավորության արտակարգ և լիազոր դեսպան Ջոն Միչիները առանձնացրեց բրիտանական մշակույթի շաբաթը Հայաստանում, որ կազմակերպել էր անցյալ տարի։ Դեսպան Միչիները հատկապես նշեց այն աշխատանքը, որ կատարվել է մեր երկրների առևտրական հարաբերությունների ոլորտում։ Դեսպանը նշեց, որ իր նշանակման պահին արտահանության ծավալը Մեծ Բրիտանիայից Հայաստան կազմում էր մոտ 10 միլիոն ամերիկյան դոլար, իսկ արդեն 98 թվականին այդ թիվը մեծացավ գրեթե մոտ 70 միլիոն դոլարով։ Այս տարի ըստ Միչիների բրիտանական արտահանության ծավալը Հայաստանում կարող է կազմել 90 կամ նույնիսկ 100 միլիոն դոլար։ Դեսպանը նշեց նաև, որ Հայաստանում բրիտանական արտահանության ծավալի աճին զուգահեռ աճում է հայկական արտահանությունը դեպի Մեծ Բրիտանիա։ Գնահատելով Հայաստանում քաղաքացիական հասարակության շինարարության մակարդակը, դեսպան Միչիները նշեց, որ ժողովրդավարական գործընթացները դառնում են ավելի հղկված, ավելի արդյունավետ։ Դեսպանի կարծիքով ժողովրդավարությունը իր հավատարմությունը ապացուցելու ընդունակությունը անչափ կարևոր է Եվրոպայի խորհրդին Հայաստանի անդամակցության ձգտման մեջ։ Նույնը ըստ Միչիների կարելի ասել նաև Հայաստանում մարդու իրավունքների հետ կապված իրավիճակի մասին։ Ըստ նրա մարդու իրավունքների հանձնաժողովի ստեղծումը անչափ դրական քայլ է և վկայում է, որ Հայաստանի ղեկավարությունը չափազանց լրջորեն է վերաբերվում մարդու իրավունքների հարցին։ Նշելով, որ Հայաստանի վիճակը տարածաշրջանի մյուս երկրների իրավիճակի հետ շահեկանորեն տարբերվում է, Միչիները միաժամանակ ասաց. «Մի մտածեք, թե ես ցանկանում եմ ասել, որ Հայաստանում ամեն ինչ գերազանց է. Պարզապես երկրում առկա խնդիրները ընդունվում են և փորձ է արվում դրանք լուծել»։ ԱՄՆ-ի պետքարտուղարի նորանկախ պետությունների գծով խորհրդական Ստիվեն Սեստանովիչը Երևան կժամանի հոկտեմբերի 20-ին, իսկ հոկտեմբերի 21-ին կմեկնի Բաքու։ Ինչպես նույն դապանի թղթակցին հայտնեց արտաքին գործերի նախարարության հասարակայնության հետ հարաբերությունների վարչությունից, պատվիրակության կազմում են նաև ԵԱՀԿ Մինսկի խմբի ամերիկյան համանախագահող Քերի Կովանուն և ԱՄՆ պաշտպանության նախարարի օգնական Էդուարդ Ուորները։ Նախատեսված են պատվիրակության հանդիպումները Հայաստանի նախագահի, վարչապետի, ազգային ժողովի ղեկավարության, արտաքին գործերի, ազգային անվտանգության նախարարների և պաշտպանության փոխնախարարի հետ։ Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորմանը ուղված վերջին զարգացումները հիմք են տալիս ենթադրելու, որ փորձ է արվում Հայաստանին և Ղարաբաղին միակողմանի զիջումներ սպարտադրել։ Այսպիսին է իրավունք և միաբանություն դաշինքի տեսակետը, որ նոյանդապանի թղթակցի է զրույցում հայտնեց ԳԵԱՐԿՄ-ի խորհրդի անդամ, ազգային ժողովի իրավունք և միաբանություն խմբակցության անդամ Աղասի Արշակյանը։ Աղասի Արշակյանի խոսքերով դրա ապացույցն է նաև մի քանի ամիս առաջ Երևանից հրահրված Ղարաբաղյան ներիշխանական ճգնաժամը, որը նպատակ ուներ թուլացնել Ղարաբաղում այն մարդկանց դիրքերը, որոնք մաքսիմալ ձևով կնդիմանային մեզ համար անընդունելի միակողմանի զիջումներին, օրինակ ազատագրված տարածքների զիջմանը Ադրբեջանին։ Չնայած մենք չենք տիրապետում ընթացող զարգացումների մասին լիակատար տեղեկատվության, սակայն ամեն դեպքում մեր դաշինքի դիրքորոշումը այն է, որ ազատագրված տարածքները Ադրբեջանին զիջելու հարցը կարելի է քննարկել միայն այն դեպքում, եթե հստակ է, ինչ են դրա դիմաց ստանալու Հայաստանը և Ղարաբաղը և ինչ իրաշխիքներ են տալու ոչ միայն Ադրբեջանը, այլև համաշխարհային հանրությունը Ղարաբաղի բնակչության անվտանգության ապահովման առումով, ընդգծել է Արշակյանը։ Նրա կարծիքով Հայաստանի միանալը Ռուսաստան-Բելարուս դաշինքին մնում է Հայաստանի առջև կանգնած խնդիրների լուծման ճանապարհներից մեկը։ Սակայն մենք երբեք չենք ասել, որ դա Հայաստանի փրկության միակ ճանապարհն է, ինչպես դա անում են կոմունիստները, նշել է Արշակյանը։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության նախարարությունից ստացած հաղորդագրության համաձայն 99 թվականի հոկտեմբերի 22-ից 29-ը անցկացվելու են պլանային բանկային հրամանատարաշտաբային զորավարժություններ զորքերի ներգրավմամբ։ Ընդդեմ իրավական բռնության հիմնադրամի տվյալներով Հայաստանից և Ղարաբաղից շուրջ 900 անձինք անհետ կորած են։ Ըստ հիմնադրամի գործադիր տնօրեն Լարիսա Ալավերդյանի, նրանք չեն կարող համարվել ռազմագերիներ կամ պատանդներ, քանի որ նրանց պահվելու վայրը հայտնի չէ և որևէ պայման չի առաջադրվել նրանց ազատելու դիմաց։ Նույն պատճառաբանությամբ Լարիսա Ալավերդյանը հերքել է Ադրբեջանի ազգային անվտանգության նախարարության վկայակոչմամբ ադրբեջանական զանգվածալրատվամիջոցների տարածած լուրը այն մասին, թե Հայաստանում և Լեռնային Ղարաբաղում պահվում են 860 ադրբեջանական ռազմագերիներ և պատանդներ։ Ըստ Ալավերդյանի, նրանք կարող են համարվել միայն անհետ կորած անձինք։
Ալավերդյանը հրատապ է համարում միացյալ աշխատանքային խմբի ստեղծումը Ադրբեջանի, Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչներին, ինչպես նաեւ կառավարական ու ոչ կառավարական մասնագիտացված կազմակերպությունների մասնակցությամբ, որը կզբաղվի անհետ կորածների որոնման աշխատանքներով։ Շարունակում ենք թողարկումը։ Նախագահ Ռոբերտ Քոչարյանը հոկտեմբերի 16-ին ստորագրել է ընտրական օրենսգրքում փոփոխություն եւ լրացումներ կատարելու մասին ազգային ժողովի կողմից հոկտեմբերի 13-ի ընդունված օրենքը, համաձայն որի զինծառայության մեջ գտնվող կամ վարժական հավաքներ անցնող զինծառայողներ հանդիսացող քաղաքացիները տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին մասնակցելու են մինչև զինծառայության զորակոչվելը կամ վարժական հավաքներին կանչվելու հաշվառված վայրում։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի քարտուղար Արմենուհի Զորաբյանը Նոյան Տապանի թղթակցին հայտնեց, որ հոկտեմբերի 24-ին կայանալիք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների ընթացքին կհետևեն տեղական եւ օտարերկրյա դիտորդները։ Ըստ Զորաբյանի, Հայաստան կժամանի ՀՀԿ դիտորդական առաքելություն իրականացնող 12 հոկանոց խումբը, որը հոկտեմբերի 21-ին կհանդիպի կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Արտակ Սարադյանի հետ։ Զորաբյանը հայտնեց, որ ընտրությունների ընթացքին կհետևեն նաև 4 հայաստանյան կազմակերպություններ՝ ժողովրդավարություն, հասարակություն, ընտրություններ, արտադատություն եւ իրավունք կազմակերպությունները, քաղաքացիական հասարակություն միությունը եւ Սախարովի անվան մարդու իրավունքների պաշտպանության հայկական հիմնադրամի Գյումրիի մասնաճյուղը։ Արմեն Տեր-Սահակյանի գործով հոկտեմբերի 18-ի դատական նիստում շարունակվում էր վկաների հարցակնությունը։ Մեր տեսանյութը։ ՎԿ-ի Էդուարդ Հաշչյանը վկայակոչելով իր կնոջ պատմածը հայտնեց, որ իրենց տան մերձակայքում 94 թվականի հունիսի 2-ին լսվել են կրակոցներ, իսկ երկու գնդակ ընկել է իրենց խոհանոց։ Նույն գլխավոր դատախազության քննչական վարչության նախկին պետ Վլադիմիր Գրիգորյանի դեմ մահապորցի դրվագով ՎԿ-ների Մկրտչյանը նույնպես վկայեց, որ լսել է ահավոր աղմուկ։ Սակայն Գրիգորյանի վնասված եւ ապակիները ջարդված մեքենան տեսնելու մասին իր նախաքննական ցուցմունքների վերաբերյալ անորոշ պատասխան տվեց։ Մկրտչյանը պատճառաբանեց, որ հիշողության կորուստը կապած է իր տարած հիվանդության եւ ամուսնու մահվան հետ։ Դատարանը բավարարեց մեղադրող կողմի միջնորդությունը ՎԿ Սպիտակի ներքին գործերի բաժնի քրեական հետախուզության օպերլիազոր Հրաչյա Երեմյանին չարցակննելու մասին։ ՎԿ-ն, որը նախկինում աշխատել է Մաշտոցի ներքին գործերի բաժնում, նախաքննության ընթացքում ցուցմունքներ է տվել իր կատարած գործողությունների առնչությամբ, մինչդեռ ըստ քրեական դատավարության օրենսգրքի 86 հոդվածի հետաքննության մարմնի աշխատակիցը որպես ՎԿ չի կարող կանչվել եւ հարցակնվել այն գործի կապակցությամբ, որում նա իրականացրել է իր դատավարական լիազորությունները։ Այսպիսով գործով արդեն հարցակնվել են 204 վկաներից 52-ը, որոնց մեջ մտնում են նաև այն վկաները, որոնք օգտվել են իրենց հարազատների դեմ ցուցմունքներ չտալու սահմանադրական իրավունքից։ Երկարատև հիվանդությունից հետո վախճանվել է հայ առաքելական եկեղեցու Հյուսիսային Իրանի Թերանի թեմի առաջնորդ Արտակ արքեպիսկոպոս Մանուկյանը։ Արքեպիսկոպոս Մանուկյանը կրոնական փոգրամասնությունների առաջին առաջնորդներից մեկն էր, որը հանդես եկավ ի պաշտպանություն Այաթոլլահ Հոմեյնի, որը իշխանության եկավ 79 թվականի իսլամական հեղափոխության արդյունքում։ Արտակ արքեպիսկոպոսը գերազանց ռետորեր, շնուրք դիվանագետ, բանաստեղծ եւ մեծ հայրենասեր։ Հատկապես նրա վրա էր հաճախ ծանրանում իրանական իշխանությունների հետ բանակցություններ վարելու բերը, պաշտպանելով համայնքի այս կամ այն իրավունքը նոր զիջումների եւ փոխհնդրման հասնելով։ 1979 թվականի սկզբին, երբ Այաթոլլահ Հոմեյնին, իսլամական հեղափոխության հոգևոր առաջնորդը, նոր միայն ժամանել էր Թեհրան, համայնքի ղեկավարներին հաջողվեց կազմակերպել թեմի առաջնորդի կարճատև զրույցը Հոմեյնու հետ եւ լուսանկարել նրան զրույցի ժամանակ։ Այս ժամանակվանից հիշյալ լուսանկարը փակցվում է Իրանի հայկական բոլոր աշխարհի եւ եկեղեցական հաստատություններում։ Արքեպիսկոպոս Մանուկյանի հուղակավորությունը կկայանա հոկտեմբերի 21-ին Թերանի Սուրբ Սարգիս եկեղեցում։ Որևէ որոշում Հյուսիսային Իրանի թեմի նոր առաջնորդի վերաբերյալ, որը կհովվի 100 000 մարդուց ավելի հաշվող Իրանի հայկական համայնքը, առայժմ չկա։ Երևանի Սուրբ Սարգիս եկեղեցում հոկտեմբերի 17-ին մատուցվեց հոգեհանգստյան պատարագ ազգային մեծ բարերար 96 տարեկանով մահկանացուն կնքած ամերիկահայ Լեյլա Կարագոզյանի մահվան 45-ի կապակցությամբ։ Այսօր մենք մեր հոգուպարտն ենք նկատում երախտագետ սրտով աղոտ կար Աստված բարձրացնելու օրիորդ Լեյլա Քարագոզյանի համար, որի անունը անծանոթ է թերևս շատերիս համար մեր ժողովրդի զավակած,
որովհետև ան ձեր որ բարեգործություն էր կատարում Քրիստոսի պատգամի ու պատվիրանի համաձայն, թեզորինչ քո աջ ձեռքը կկատարի, ձախը թող չգիտնա։ Ահա այսպիսի համեստ, խոնար, բարեգութ ու բարեսեր, մարդասեր մի անձնավորություն, որ ապրում էր հայ կյանքում, բարիքներ սերմանում, սեր բաշխում ամենքին և ամենուր։ Հայրացյան թեմի առաջնորդական փոխանորդ Գարեգին արքեպիսկոպոս Ներսիսյանը իր խոսքում նշեց, որ շարունակելով ծնողների գործը օրիորդ Լեյլա Կարագյոզյանը 66 տարի գլխավորել է իր Վաղամերիկ եղբոր Հավարդ Կարագյոզյանի անվան հիմնադրամը, որը տարբեր հայկական գաղթօջախներում իր հովանավորությունն է ցուցաբերել հայ ծնողազուրկ երեխաներին, օժանդակել կարիքավոր ընտանիքներին, ստանձնելով մանուկների առողջապահության և կրթության գործը։ 21 թվականից Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Թուրքիայում, Ֆրանսիայում և հայաշատ այլ երկրներում գործող այս հաստատությունը մուտք է գործել Հայաստանի 88 թվականի աղետալի երկրաշարժից հետո։ Ներկայումս Երևանում, Գյումրիում, Ստեփանակերտում և Գորիսում գործում են հաստատության կողմից հիմնադրված մանկական ատամնաբուժական կենտրոններ։ Հիմնադրամի ղեկավար Լեյլա Կարագյոզյանը մասնակցում էր նաև Հայ Բարեգործական Ընդհանուր Միության և Ջինիշյան հիմնադրամի գործունեությանը։ Օրվա մյուս իրադարձությունների մասին։ Երևանի ճարտարագիտական համալսարանի ուսանողական խորհրդի և տեխնիկական գիտությունների դոկտոր Վահան Համազասպյանի նախաձեռնությամբ համալսարանի բազայի հիման վրա ձևավորվեց աշխատանքային խումբ Հայաստանում նոր տիպի կենցաղային վարարանների արտադրության կազմակերպման համար։ Աշխատանքային խմբի ստեղծման հիմնադիր ժողովի աշխատանքներին մասնակցեցին ակադեմիկոս Գրիգոր Բաբայանը, Ալկոմ գործարանի տնօրեն Գագիկ Ավետիսյանը, Երևանի պետական ճարտարագիտական համալսարանի և պետական համալսարանի դասախոսներ, գործարարներ։ Ինչպես իր խոսքում նշեց Վահան Համազասպյանը, կենցաղային նոր տիպի վարարաններում նախատեսվում է որպես ջերմամեկուսացիչ օգտագործել հայկական պերլիտը։ Վարարանների նախագծման աշխատանքները կիրականացնեն Երևանի պետական ճարտարագիտական համալսարանի ուսանողները և մագիստրոսները։ Ըստ Համազասպյանի ծրագրի իրագործման դեպքում հնարավոր կլինի Հայաստանի համար զգալի գումարներ տնտեսել, քանի որ մինչ այժմ նման տիպի վարարանները ներկրվում են։ Նա նաև նշեց, որ ծրագրին պատրաստ են օժանդակել ոչ միայն Ալկոնը, այլև Հայաստանի այլ առաջատար գործարաններ, մասնավորապես Մարսը և Էջմիածնի Էլեկտրոնը։ Դոհագործ փակ բաժնետիրական ընկերությունը, որը ներկայումս 80%-ով պատրաստ է վերագործարկման, 200 տոննա ռեզինի և 15,000 ավտոդողների իրացման պայմանագիր ունի Թուրքմենիստանի հետ։ Ավտոդողերի մատակարարման և հունքի ձեռք բերման պայմանագիր է կնքվել նաև Ռուստավի մանրաթելերի կոմբինատի հետ և համագործակցության մասին համաձայնագիր է ստորագրվել Վորոնեժի դողերի գործարանի հետ։ Հայկական կողմը նրանց կտրամադրի գյուղատնտեսական մեքենաների դողերի արտադրության համար պահանջվող որոշ սարքավորումներ և կստանա անհրաժեշտ հումք։ Դողագործ փակ բաժնետիրական ընկերության գործարկման համար ըստ ձեռնարկության գործադիր տնօրեն Նաիրա Մարտիրոսյանի անհրաժեշտ է 2-ից 3 տարով սարեցնել գործարանի պարտքերը, ինչպես նաև տրամադրել 1 միլիոն դոլարի վարկ։ Անհրաժեշտություն կա նաև վերանայել էներգակիրների գները։ Ռիթմիկ աշխատելու դեպքում տնօրենի հավաստմամբ ձեռնարկությունը 1-ից 2 տարվա ընթացքում կկարողանա ոտքի կանգնել, մարել վարկը և պարտքերը։ Միևնույն ժամանակ այն կապահովի 1200 աշխատատեղ։ Ըստ դողագործի տնօրենի, Հայաստանի արդյունաբերական ձեռնարկությունների զգալի մասը վերջին 5-ից 6 տարիներին չեն աշխատել, և նման գործարաններից միջազգային որակ ակնկալելը անիրատեսական է։ Բացի այդ, արտադրական նորարարությունները առավել դժվարությամբ են ներվուծում ավանդույթներ ունեցող գործարաններում։ Կարևորելով նաև լիազոր կառավարման գաղափարը, Մարտիրոսյանը համոզմունք հայտնեց, որ գրեթե բոլոր ձեռնարկությունները կորցրել են նախկին իրացման շուկաները, իսկ մարքեթինգի համար չունեն բավարար պայմաններ, և լիազոր կառավարչի աջակցությունը կարող է ռեալ և արդյունավետ լինել։ Հայ-իսպանական Վալենսիա համատեղ ձեռնարկություն սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը նպատակ ունի Հայաստանում ստեղծել ամենաբարձր մակարդակի հանգստի գոտիներ։ Նմանատիպ հանգստի գոտի է լինելու մայրաքաղաքի Նոր Նորք թաղամասում բուսաբանական այգու հարևանությամբ կառուցվող Նոյի ջրաշխարհ անունը գրող ջրայգին։ Մանրամասները մեր թղթակից Անուշ Դանելյանի պատրաստած տեսանյութում։
Ջրայգին կառուցվում է մոտ 8 հեկտար հողատարածության վրա, որը նոր Նորքի թաղապետարանը 50 տարի ժամանակով վարձակալական հիմունքներով հանձնել է Վալենսիա համատեղ ձեռնարկությանը։ Ըստ Վալենսիա համատեղ ձեռնարկության սահմանափակ պատասխանատվության ընկերության միջազգային հարաբերությունների մենեջեր Ավետի Իջանյաշյանի, Ջրայգում գործելու են տարբեր ավազաններ՝ երեխաների, երիտասարդների համար, սահնակների համալիր, տրոպիկական լիճ, ջակուզի, ինչպես նաև սրճարաններ և ռեստորաններ։ Շրջակայքում ստեղծվելու են արհեստական ժայռեր, կանգնեցվելու է հին իսպանական արհեստական նավ։ Բաց Ջրայգին, ըստ պարոն Ջանյաշյանի, ընդգրկելու է 2.5 հեկտար տարածություն և օրական կսպասարկի մոտ 2500 անձ։ Ջրայգու մուտքի տոմսի արժեքը Ջանյաշյանի մատչելի կլինի բոլորի համար։ Ապագայում նախատեսվում է կառուցել նաև փակ Ջրայգի։ Ջրայգու շինարարական աշխատանքները իրականացնում է Վիլլաշին շինարարական փակ բաժնետիրական ընկերությունը։ Նոր Նորքի թաղապետ Մկրտիչ Մինասյանի խոսքերով, այս կառույցը, բացի զվարճալիքների աղբյուր լինելուց, լուծելու է նաև սոցիալական խնդիրներ, հարյուրավոր նոր նորքցիներ կապահովեն աշխատանքով ՆՕԻ ջրաշխարում։ Համալիրը նախատեսվում է շահագործման հանձնել 2000 թվականի հունիսի 2-ին։ Վերջին 2-3 շաբաթվա ընթացքում ներքին շուկայում արձանագրվել է սննդային ձվի գների կրկնակի բարձրացում։ Նույն ադապանի թղթակցի հետ զրույցում շուկայի պահանջարկի 50%-ը ապահովող Լուսակերտի թռչնաբուծական ֆաբրիկա բաց բաժնետիրական ընկերության խորհրդի նախագահ Մհեր Բագրատյանը նշեց, որ գների բարձրացումը պայմանավորված է Ռուսաստանից ներկրվող հատիկային կերի վերջին խմբաքանակի ձեռքբերման բարձր գնով, ինչը և արտահայտվել է ձվի ինքնարժեքում։ Բագրատյանի հավաստմամբ այսօրվանի շուկայում կնկատվի թռչնի ձվերի գների նվազման միտում, քանի որ այժմ ներկրվող թռչնակերի սակագները նվազել են։ Առողջապահության նախարարության առողջապահական ծրագրերի իրականացման գրասենյակը համաշխարհային բանկի աջակցությամբ իրականացնում է առողջության առաջնային պահպանման զարգացման ծրագիր, որը ուղղված է գյուղական բժշկության բարելավմանը։ Ծրագրի շրջանակներում Հայաստանի տարբեր մարզերում կառուցվում կամ վերակառուցվում են գյուղական ամբուլատորիաները։ Արարատի մարզի Այգավան գյուղում հոկտեմբերի 17-ին տեղի ունեցավ համաշխարհային բանկի աջակցությամբ կառուցված առաջին ամբուլատորիայի բացումը, որին ներկա էին Վաշինգտոնից ժամանած համաշխարհային բանկի ներկայացուցիչները, այդ թվում սոցիալական ծրագրերի ղեկավար Աննետ Դիքսոնը։ Ինչպես նշեց առողջապահության նախարար Հայկ Նիկողոսյանը, համաշխարհային բանկի աջակցությամբ առաջին անգամ Արարատի մարզի Այգավան գյուղում կառուցված ամբուլատորիան միակը չի լինելու հանրապետության տարածքում։ Մեծ շեշտադրում է դրված կապես գյուղական ամբուլատորիաների գյուղական առողջապահության զարգացման վրա։ Մոտ 70 ամբուլատորիա պետք է կառուցվեն կամ վերականգնվեն կամ վերակառուցվեն և գլխավորը վերազինվեն ժամանակակից սարքավորներով, ինչպես նաև բոլոր 40 նախկին տարածաշրջանային պոլիկլինիկաները պետք է ագեցվեն ախտորոշի սարքավորներով, ինչպես նաև սանիտարական և շտապօգնության մեքենաներով։ Գյուղերում նույնպես, այն 70 գյուղերում նույնպես տրվելու են բացի սարքավորներից մեկական սանիտարական կամ շտապօգնության մեքենա։ Բավականին, այսպես ասած, լուրջ ինվեստիցիոն ծրագիր է, վաղուց նման ծրագիր, մանավանդ գյուղական և մարզային առողջության համար չի եղել։ Եվ հույս ունենք, որ սա որակապես փոխելու է առողջության առաջնային օղակի դերը, մակարդակը, նրա տես կարգշիրը ընդհանրապես բուժողության համակարգում։ Այսպես ասած, առաջին ծեռնակն էր, եւս 70 նման բացում ենք սպասում առաջիկա 2 տարիների ընթացքում բոլոր 10 մարզերում։ Նախարարության առողջապահական ծրագրերի իրականացման գրասենյակի ղեկավար Սուսաննա Հայրապետյանը հայտնեց, որ մինչև տարեվերջ ծրագրի շրջանակներում նախատեսվում է վերակառուցել եւս 13 ամբուլատորիաներ՝ 5-ը Արարատի մարզում եւ 3-ական Տավուշում, Լորիում, Սյունիքում եւ Արմավիրում։ Ըստ Հայրապետյանի, շինարարական աշխատանքները կազմում են ծրագրի միայն մի մասը, որը իրականացնում է Հայաստանի սոցիալական ներդրումների հիմնադրամը։ Հաջորդ փուլը լինելու է բժշկական սարքավորումների ձեռքբերումը և բուժանձնակազմի 10 ամսյա վերապատրաստումը առողջապահության ազգային ինստիտուտում նոր բացված ընտանեկան բժիշկների ամբիոնում։ Բժիշկների առաջին խումբը վերապատրաստում կանցնի հոկտեմբերի 18-ից սկսած։ Եվ մեր թողարկման վերջին լուրը։ Անցյալ տարեվերջին ստեղծված հայ տիկնապահների ընկերությունը Հայաստանում գործող միակ հասարակական կազմակերպությունն է, որը նպատակ ունի որակյալ տիկնապահներ պատրաստել անհատ ձեռներեցների սպասարկման և ոչ պետական օբյեկտների պահպանման համար։ Մեր տեսանյութը։ Թեքվոնդոյի միջազգային ֆեդերացիայի փոխնախագահ Հայաստանի հավաքականի մարզիչ Սև գոտու առաջին դան ունեցող Աշոտ Հովանիսյանը հայ տիկնապահների ընկերության հիմնադիրներից է։ Ըստ Հովանիսյանի, ներկայումս ընկերության հիմնական նպատակն է Հայաստանում ունենալ տիկնապահների պատրաստման դպրոց։ Այսօր ընկերությունն ունի 11 հոգուց բաղկացած խումբ, որոնցից մեկն ի դեպ կանացի սեռի ներկայացուցիչ է։ Սակայն համապատասխան տարածքի բացակայության պատճառով տիկնապահների պատրաստման 6-ամսյա դասընթացներն անց են կացվում տարբեր շինություններում՝ հոգեբանության,
ճանապարհային տեխնիկա և տակտիկայի դասերը անց են կացվում Երևանի հաստոցաշինական գործարանում։ Մարտարվեստն ուսուցանվում է Նորիկ Մուշեղյանի անվան ըմբշամարտի օլիմպիական ռեզերվի դպրոցում։ Իսկ հրաձգություն Հայաստանի Հանրապետության պաշտպանական մարզատեխնիկական ընկերության հանրապետական հրաձիկային ակումբում։ Ծածկելով հայ թիկնապանների ընկերությունը, մենք մեր հիմնական նպատակն է հանդիսանում պատրաստել Հայաստանում որակավոր թիկնապաներ, ինչպես նաև աճեցնել առողջ սերունդ։ Մենք ունենք մոտակա ժամանակահատվածում, ունենք մասնաճյուղ պետք է բացեն Գյումրիում, մենք ունենք լիազորված անձ Գյումրիում, և նա զբաղվում է Գյումրիում այնտեղ այդ կազմակերպչական աշխատանքներով։ Ըստ Հովանիսյանի, հայ թիկնապահների ընկերության ծրագրերի մեջ է մտնում պաշտպանության և ներքին գործերի նախարարությունների հետ արդյունավետ համագործակցությունը, փորձի փոխանակումը, մասնագետների հրավիրումը, սեմինար դասընթացների անցկացման համար։ Բարեկամներ, սանով ավարտում ենք նույնատապան գործակալության հոկտեմբերի 18-ի լրատվական թողարկումը և մաղթում ձեզ ամենայն բարի, ցտեսություն։